Պարոն Ավինյան, իմ հարցը վերաբերվում է Բաղրամյան 25 հասցեում գործող արդեն տևական ժամանակ գիշերային ակումբներից մեկին, խոսքը Շարլոտի մասին է, որը վերաբերյալ տարբեր լրատվամիջոցներ, թե մեր լրատվամիջոցը, թե տարբեր լրատվամիջոցներ այսպես ահազանգեր են հնչեցնում բնակիչների դժգոհությունների հիման վրա։ Նախ այս ակումբը գործում է հենց բնակելի շենքերի հարևանությամբ, ինչը ինքնին խախտում է ավագանու որոշման, քանի որ հստակ սահմանված տարածք կա, հա, որ այդ նման տիպի վայրերը պետք է հատուկ տարածության վրա գործեն։ Բացի այս, տարբեր հետազոտություններ լրատվամիջոցների ցույց են տվել, որ այս վայրը, հա, լիցենզիա չունի։ Մենք դիմել ենք քաղաքապետարան, որտեղից հայտնել են, որ քաղաքապետարանը սահմանափակվել է ընդամենը արձանագրություններով, հետո տարբեր կառույցներ, քննչական կոմիտե, հակակոռուպցիոն, որևէ արձագանք չկա, թե ինչ աշխատանք է տարվում, ընդ որում ես անձամբ ինքս եմ գնացել եւ արձանագրությունը, որպեսզի քննիչի հետ կազմեն, ու մինչ օրս որևէ արձագանք չկա, ու տարբեր լրատվամիջոցների հաղորդմամբ, հա, այս ակումբը գործում է իշխանության ներկայացուցիչների հովանավորությամբ։ Հիմա նախ ուզում եմ իմանալ սրա վերաբերյալ ինչու է հստակ արձագանք չի տրվում, ընդհուպ ավելի խիստ միջոցներ չեն կիրառվում բացի արձանագրությունից, ընդհուպ մինչև կասեցումը, հա, մինչև այդ հետազոտությունը կատարվի, ու արդյոք այս տեղեկությունը, որ իշխանության ներկայացուցիչների հետ է փոխկապակցված, նրանց հովանավորության ներքո է գործում, սրա վերաբերյալ ինչ կասեք։ Վերջինի հետ կապված որևէ բան չեմ կարող ասել, որովհետև չգիտեմ նման տեղեկատվություն, եթե դուք գիտեք անուններ, կարող եք հնչեցնել, որովհետև անկեղծ եմ ասում, առաջին անգամ կրկին ձեզանից եմ լսում։ Ինչու չի կասեցվում գործունեությունը, որովհետև այսօրվա օրենսդրությունը Երևանի քաղաքապետին նման լիազորություն չի տալիս։ Երևանի թիմ նոր օրենքի նախագծով նման հնարավորություններ ստեղծվում են գործադիր մարմնի համար եւ պարբերաբար խախտումներ իրականացնող մասնավոր գործընկերների գործունեությունը հնարավոր է լինելու կասեցնել, նույնիսկ ասեմ ավելին, որոշակի տեխնիկայի առգրավմամբ։ Այսինքն բոլոր այն դեպքերում, երբ որ այդ հնարավորությունը օրենսդրությունը տալիս է, մենք մաքսիմալ խիստ ենք, իսկ բոլոր այն դեպքերում, երբ որ չունենք օրենսդրական այդ լիազորությունները, աշխատում ենք այդ լիազորությունները ստեղծելու վրա եւ Երևանի թիմ նոր օրենքով այդ լիազորությունը մենք ունենալու ենք։ Տեղեկությունների վերաբերյալ, որ կապված է որևէ ներկայացուցիչի հետ, սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Դե, ասում եմ, խնդրում եմ գոնե անուն տվեք, չգիտեմ ում մասին եք խոսում։ Եվ ավագանու այս որոշման վերաբերյալ, հա, ինչու հստակ տարածություն չի սահմանվել, որ այս ակումբը բնակելի շենքերի հենց հարևանությամբ է գործում ու բնակիչներն էլ տարբեր, այսպես ահազանգ են հնչեցնում, որ իրենց թեկուզ գիշերային ժամերի խանգարում է իրենց հանգիստը։ Սահմանվել է ավագանու որոշմամբ այդ հեռավորությունը սահմանված է, բայց օրենսդրությունը մեզ թույլ չի տալիս կասեցնել, դրա համար մենք փոխում ենք օրենսդրությունը։ Սա է։ Փոխություն է կատարվում։ Այո։ Լուսինե Գրիգորյան, Free News հեռուստաընկերություն։ Տարին արդեն ավարտվում է, պարոն Ավինյան, կխնդրեի ներկայացնել ձեր թիմի տարվա ամենամեծ ձեռքբերումը որն է եղել եւ ամենամեծ բացթողումը որն է եղել։ Նաեւ առաջիկա 5 տարվա ընթացքում Երևանի զարգացումը ինչպես եք պատկերացնում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, իրականում տենց էլի ոլորտային շատ կարող եմ տարբեր ուղղություններով կարևոր մեծ արձանագրումներ անել, օրինակ քաղաքաշինության ոլորտում կարող եմ ասել, որ բազմաչարչար Կասկադի նախագծի մեկնարկն է տրվել եւ իրականում Երևան քաղաքում այս խնդիրը մի քանի տասնամյակ է որ կա։ Կենտրոնական հատվածում Կասկադի կառուցվելու է մի ենթակառուցվածք, որը ծառայելու է քաղաքին, մենք ունենալու ենք 1000-ից ավել տեղանոց համերգասրահ, ունենալու ենք ժամանակակից արվեստի թանգարան, ունենալու ենք տարբեր հանրային տարածքներ, տարբեր ռեստորաններ, տարբեր հատվածներ, որոնք որ պատկանելու են Երևանի քաղաքապետարանին։ Այսինքն այդ կենտրոնական հատվածը պատկանելու է քաղաքին եւ կարծում եմ սա շատ կարևոր եւ մեծ ձեռքբերում է։ Մեծ ձեռքբերումներից ունենք առելի ծավալի իրականացրած կանաչապատման աշխատանքներ Երևան քաղաքում եւ այս տարի նույնպես մենք էական ծավալներով ավելացրել ենք Երևան քաղաքի կանաչապատ տարածքները, մասնավորապես մեր մեկ շնչին ընկնող կանաչապատ տարածքները 8 քառակուսի մետրից վերջին 3 տարիների ընթացքում ավելացել են եւ դառել է 8.5 քառակուսի մետր, որը որ արդեն իսկ կարելի ասել մոտ է առողջապահական համաշխարհային կազմակերպության ստանդարտներին, մենք հաջորդ տարի հատելու ենք 9 քառակուսի մետրի սահմանը։ Այս պահի դրությամբ իրականացվում են Նուբարաշենի հատվածում մոտավորապես 8.5 հեկտար նոր կանաչապատ տարածքներ, կանաչապատ շերտ կառուցելու եւ ստեղծելու հիմնման աշխատանքներն են ընթացքի մեջ։ Իրականացրել ենք Նոր Նորքում եկեղեցու հատվածում մոտ 6 հեկտար տարածքում կանաչապատման աշխատանքներ, տարատեսակ տարբեր այգիներում եւ ծավալային կրկին այս տարի ռեկորդային է եղել։ Ունենք եւ կրթության ոլորտում մեծ ձեռքբերումներ, կարծում եմ մեր նախաձեռնությունը հեռախոսների սահմանափակումների վերաբերյալ դպրոցներում էական դրական ազդեցություն է ունեցել դասապրոցեսների հետ կապված, որովհետև եւ աշակերտներից, եւ ուսուցիչներից, եւ ծնողներից դրական արձագանքներ ենք ստանում եւ կարծում եմ մենք որոշակի չափումներ կկարողանանք իրականացնել հետագայում եւ վստահ եմ, որ դրանք այդ չափումները դրականն են լինելու։ Ունենք տրանսպորտի ոլորտում արդյունքներ, ինչպես ասացի, նոր պայմանագիր ունենք 45 նոր տրոլեյբուս գնելու հետ կապված, կանգառասրահներն ենք փոխում, նոր ավտոբուսային գծեր ենք ավելացնում։ Այս տարի իրականացրել ենք Իսակը Վարշակունյաց ճանապարհահատվածի ամբողջ բոլոր հողատարածքների օտարման գործընթացը, այսինքն մենք հաջորդ տարի սկսում ենք Իսակը Վարշակունյաց ճանապարհահատվածի կառուցումը փաստացի, որը կարծում եմ այս նախապատրաստական տեսանկյունից այս տարի մեծ ծավալի աշխատանք ենք արել։ Կոմունալ տնտեսության ոլորտում նշեցի այն աշխատանքները, որ արել ենք, չնշեցին միայն, որ նաև այս տարի, ինչպես և նախորդ տարիներին, 500-ից ավել վերելակներ ենք փոխարինել Երևան քաղաքում, որը որ մեր տարեկան հստակ են պլանն է, որը փաստացի իրականացրել ենք, մեզ մնացել է փաստացի 3 տարվա աշխատանք ևս, և վերելակների ծրագիրը Երևան քաղաքում ամբողջապես ավարտում ենք այս տեմպը պահպանելով։ Իրականացրել ենք 130 բակի հիմնանորոգման աշխատանքներ, ամեն տարի որակապես բարձրացնում ենք խաղահրապարակների որակը, խաղասարքերի որակը, կառուցել ենք տասնյակ ֆուտբոլի դաշտեր քաղաքում, իրականացրել ենք միջին նորոգման աշխատանքներ մեծ ծավալով, իրականացրել ենք մանկապարտեզների հիմնանորոգումներ, իրականացրել ենք մոտ 15 բակի մանկապարտեզների բակի հիմնանորոգման աշխատանքներ, այսինքն այն մանկապարտեզներում, որոնք որ հիմնանորոգվել են, հիմա մեծամասամբ արդեն բակերն էլ ենք հիմնանորոգել և այդպես շարունակ։ Ընդհանուր առմամբ այս տարվա ձեռքբերումները աշխատանքի տեսանկյունից շատ մեծ են։ Տոմսային համակարգն ենք ներդրել, լավ, վատ, տենց բողոքներով և ամեն ինչով, բայց դա շատ կարևոր համակարգ է, շատ կարևոր ենթակառուցվածք է, որ այս տարի փաստացի ներդրվել և աշխատում է, և արդեն փաստացի մենք միասնական տոմսային համակարգ ունենք տրոլեյբուսում, ավտոբուսում և մետրոյում, և սա շատ լավ հիմք է տալիս շատ այլ բաների համար, բայց ամենամեծ ձեռքբերումները ես ուզում եմ արձանագրել, որ թվայնացման ոլորտում են, և շատ դեպքերում դեռևս դրանք շատ տեսանելի չեն, բայց քաղաքի կառավարման տեսանկյունից և արդյունավետության բարձրացման, կառավարման արդյունավետության բարձրացման տեսանկյունից դրանք ամենամեծ ձեռքբերումներն են։ GIS քարտեզները, որոնք որ տարբեր ոլորտներում արդեն օգտագործվում են։ Այսօր, օրինակ, առավոտյան մեր Երևան նախագծի տնօրենը ներկայացնում էր GIS քարտեզի մեր գլխավոր հատակագծի արդեն պատկերը, և դա դարձնելու ենք հասանելի նաև բոլորի համար, երևանցիների, ենթակառուցվածքների քարտեզը, ջրի, լույսի, գազի, այսինքն բոլոր այդ խողովակաշարերը, որոնք որ ունենք, օնլայն հասանելի ենք դարձնելու մինչև հունվարի 20-ը մարդկանց համար, մեր գրունտային հողերի և այդպես շարունակ։ Այսինքն ոլորտային առումով այտենց GIS-ում շատ մեծ ձեռքբերումներ ունենք։ Ես մի օրինակ էլ կբերեմ, որը շատ հետաքրքիր օրինակ է, որպեսզի հասկանամ, ես 2022 թվականին հիշում եմ քաղաքապետարանը, երբ մենք ունեինք տենց մոտավորապես սենց ակերի վրա սենց հատուկ բաներ, որոնցով թղթեր էին տեղափոխվում մեծ ծավալի այս շենքով, և հիմա օրինակ մենք ունենք մի համակարգ, որը որ մեր ավտոբուսների տեսախցիկներին է միացված և արհեստական բանականությամբ այն փողոցներով, որը որ այդ ավտոբուսը անցնում է, արձանագրում է փոսերի քանակը և չափը կոնկրետ կետային և արտացոլում է քարտեզի վրա։ Այսինքն, ուզում եմ ասել, թվայնացման ոլորտում մենք շատ մեծ առաջընթաց ունենք և այս առումով կարծում եմ դեռևս մյուս տարի արդեն շատ բաներ ավելի ու ավելի կհանրայնացվեն և մարդիկ Երևանի քաղաքապետարանի ծառայություններից օգտվելու համար, հենց նույնիսկ այսօր կարող են միայն թվային օգտվել։ Ես.Երևան.am կայքով չկա մի ծառայություն, որ Երևանի քաղաքապետարանը չի մատուցում թվային կերպով։ Մյուս տարի հուսով եմ արդեն հավելվածը կունենանք, ակտիվ քաղաքացի հարթակ կունենք եւ այդպես շարունակ։ Որոնք են եղել ավելի բարդ գնացող ծրագրերը, իհարկե խոսեցինք Աջափնյակի կայարանից, որ ինքը իր էությամբ բարդ նախագիծ է, բայց շատ կարևոր արձանագրում ունենք, որ այսօր ունենք արդեն փաստացի փորձաքննություններ անցած նախագիծը, եւ իհարկե բարդ էր նաեւ գնում Վարդաշենի մեր վթարային շենքերի բնակիչների բնակարանային լուծումների ծրագիրը, ինչպես նաև Արզումանյան 10 և 17 շենքերի բնակիչների ծրագիրը, համեմատությամբ օրինակ Արցախի բնակիչների, Արցախում մենք կարելի ասել տենց ամբողջ ծավալով խնդիրը լուծեցինք և վերջին տարիներին կրկին այնքան բնակարանի գնման վկայականներ ենք հանձնել, ինչքան դրան նախորդող, չգիտեմ, 10 տարիների ընթացքում չի հանձնվել, և կարծում եմ այդտեղ ինչքան էլ որ բարդություններով, բայց այնուամենայնիվ մենք կրկին մեծ ծավալի աշխատանք արել ենք։ Շնորհակալ եմ։ Իսկ Երևանի զարգացումը 5 տարի հետո ինչպեսին եք պատկերացնում։ Երևանի զարգացումը 5 տարի հետո պատկերացնում եմ, որ մենք ունենք ներդրված էլեկտրոնային համակարգեր, այսինքն մեր խաչմերուկներում, որոնք որ նույնպես աշխատում են արհեստական բանականությամբ, մենք ունենք ամբողջապես գործող ֆունկցիոնալ հանրային տրանսպորտ, արդեն իսկ ձեռք բերված 250 18 մետրանոց ավտոբուսներով, ունենք տրոլեյբուսային պարկը ամբողջապես համալրված է, այսինքն այս 45 տրոլեյբուսով մենք դեռևս ամբողջ պարկը չենք համալրում։ Մեր պլանով, եթե չեմ սխալվում, պլանավորվում է մոտավորապես ունենալ 100-ին, 100-ից մի քիչ ավել տրոլեյբուսներ։ Ունենք մենք ընթացքի մեջ Աջափնյակի մետրոյի կայարան կառուցվող, մենք իրականում կանաչ տարածքները, հանրային տարածքները, հետիոտնային քայլելու համար հատվածները ընդլայնված են, հետիոտնի համար Երևան քաղաքը ավելի հասանելի է, շարունակվում է ծրագիրը ավելի հասանելի դարձնելու քաղաքը անվասայլակով և մանկասայլակով անձանց համար։ Միայն այս տարի մոտավորապես 500 թեքահարթակներ ենք դրել քաղաքում և 5 տարի հետո կարծում եմ կարելի ասել մեր վարչական շրջաններում մեծ ծավալով այդ ծրագիրը արդեն իսկ իրականացրած կլինենք։ Երևանը ուղղակի էականորեն ավելի հարմար քաղաք է լինելու 5 տարի հետո համեմատած այսօրվա։